մեր օրերի Սայատնովան, որի ստեղծագործություններում աշխարհն առանց պատերազմների է։ Հանճարեղ մտածողներից ոգեշնչվող կոմպոզիտորի գործերը տարբեր աշխարհամասերում հնչում են հեղինակավոր երաժիշտների կատարմամբ։ 10-20 հոգով հավաքվենք միասին մեկտեղ, չեն կարող ստեղծել այն մեղեդիները, որը Սայատնովան է ստեղծել։ Երաժիշտ կոմպոզիտոր, ում գործերն ավելի հաճախ հնչում են Միացյալ Նահանգներում կամ միջազգային հարթակներում, ով իր գործերը գրելիս ոգեշնչվում է գիտնականներից ու փիլիսոփաներից, ու ում դիրիժոր կոմպոզիտոր Լորիս Ճկնավորյանը անվանել է մեր օրերի Սայացնովա։ Էդվարդ Մանուկյանը սկզբում ընտրելով լեզվաբանության ուղղությունը ուսանողական տարիներին սկսում է ինքնուրույն դաշնամուր նվագել և շատ արագ հասկանում իր իրական աշխարհը՝ երաժշտությունն է։ Հենց այս կանչն էլ նրան հասնում է Միացյալ Նահանգներ ու արդեն ավելի քան 10 տարի նա ապրում է երկու երկրում։ Այսօր Էդվարդի սիմֆոնիկ ու կամերային ստեղծագործությունները հնչում են տարբեր աշխարհամասերում հեղինակավոր երաժիշտների կատարմամբ։ Կոմպոզիտոր դիրիժոր Լորիս Ճկնավորյանը նրան անվանել է մեր ժամանակների Սայատնովա։ Նրա ստեղծագործությունները արժանացել են նաև կոմպոզիտոր Կոնստանտին Օրբելյանի և գրող գիտնական Նոամ Չոմսկիի ուշադրությանը։ Կոմպոզիտոր Էդվարդ Մանուկյանը 2002-ից ապրում ու ստեղծագործում է ամերիկյան միջավայրում։ Միացյալ Նահանգներում գրված նրա յուրաքանչյուր ստեղծագործություն հայկական շունչ ունի և գրում է հայկական մելոսը։ Կոմպոզիտորն այդպես է արտահայտում հայրենիքի կարոտը։ Վերջին երկու տարիներին Էդվարդը հաճախ է Հայաստան գալիս, այստեղ ստեղծած նրա երաժշտությունը բոլորովին այլ գույն ու երանգ ունի։ Ցանկացած գործ, որ փորձում եմ ստեղծագործել, այնքան ամերիկյան է, որքան խնձորի կարկանդակը կամ Նյու Յորքի ազատության արձանը։ Այսինքն, կախված նրանից, թե որտեղ եմ ապրում, այն մշակույթը, որից հեռու եմ, դառնում է ավելի ազդեցիկ և ավելի ոգեշնչող։ Աշխարհն առանց պատերազմի ստեղծագործությունն է, մի քանի ամսից այն պատրաստ կլինի։ Էդվարդ Մանուկյանն այն գրել է ոգեշնչվելով 3 հանճարեղ մտածողներից՝ Սախարով, Չոմսկի, Ռասել։ Նրանք երեքն էլ պայքարում էին պատերազմների դեմ։ Հենց այս ստեղծագործությունը լսելուց հետո Լորիս Ճկնավորյանը Էդվարդ Մանուկյանին անվանեց մեր ժամանակների Սայատնովա։ 10-20 հոգով հավաքվենք միասին մեկտեղ, չեն կարող ստեղծել այն մեղեդիները, որը Սայատնովան է ստեղծել։ Կարծում եմ հումոր պիտի լինի մայստրոյի կողմից, ասաց, շատ դուրս չեն վերաբերվի այդ։ Կոմպոզիտորի ստեղծագործությունները նույն խանդավառությամբ ու հաճույքով լսում է ամերիկյան հանդիսատեսը։ Նրանք համերգի ընթացքում իրենց զգացմունքները չեն արտահայտում, ինչպես լինում է հայկական լսարանում, սակայն ավարտին միշտ մոտենում են հեղինակին ու տպավորությունները պատմում։ Իրանք չունեն այդ մեր այդ ռիթմիկ բազմազանության նկատմամբ զգայունություն չունեն։ Թվում է, թե կարծես ինչ-որ ֆեյք կեղծ հնչի, բայց հաճախ հենց այդ տարբերության մեջ ես նրանց ըմբռնման պակասի մեջ է ծնվում մի նոր ավելի գեղեցիկ երաժշտություն։ Էդվարդ Մանուկյանն այժմ ապրում ու ստեղծագործում է երկու քաղաքներում՝ Երևանում ու Լոս Անջելոսում։ Տարվա մեծ մասն անցկացնում է հայրենիքում՝ Ձմեռը ԱՄՆ-ում։ Նա հայ հանդիսատեսին շատ է կարոտում արտասահմանում և խոստանում է Հայաստանում ավելի շատ համերգներ տալ։ Գոհար, Արամյան, Լեոնիդ, Սաֆրազյան, Արմնյուզ։